Որպեսզի մարդիկ կարողանան իրենց հանդիպած այս դժվարությունները, չարիքները հաղթահարեն, սխալ և սուտ միջոցների են դիմում։ Քանի որ իրենց կարողությունից վեր է, չեն կարողանում, դիմում են միջոցների, որոնք ավելի շատ խափուսիկ են, որոնք ավելի շատ վնասակար, հետագայում ավելի մեծ վնաս են հասցնում, Եվ այդպես մարդիկ մնում են խաված։ Օրինակ դիմում են գուշակություն անողների կամ ասենք բախտ նայողների, կախարդությամբ զբաղվողների, մտածելով, դե սրանք հնարավորություններ ունեն, կարան իրենց դրության մեջ մտնեն, գիտեն գաղտնիքներ, կարող են իրենց օգնել։ Բայց գրեթե բոլորն էլ խաված են դուրս գալիս։ Կամ եկեք տեսնում ես մարդիկ միմյանց օրինակ հարցնում են, ասում են. «Այ եթե մի հատ կախարդական փայտիկ լիներ, ես ինչ բանը կանեի, ոսկե ձկնիկ բռնեի, ես ինչ բանը կցանկանայի»։ Այսինքն սրանք մարդիկ իրենց խաբելու միջոցներ են, էլի կարծես թե Երանի թե մի ճար լիներ մեզ համար այս վիճակներից դուրս գայինք։ Եվ երբ որ խոսում ես այս մարդկանց, այս խաված մարդկանց հետ, որ ումը որ դիմել եք, նրանք ձեզ հուսահատ կանեն, ասում են, բա ումը դիմենք, էլով կարա մեզ օգնի, բայց հետաքրքիր է, ումը դիմենք, ժողովուրդ ջան, ով է որ կարող է անհնարինը դարձնել հնարավոր։ Իհարկե ցավոք սրտի մարդիկ հիմնականում վերջում են միշտ Աստծուն հիշում։ Եվ որ էլ ճար չկա, էլ հնար չկա, գուցե Աստված մեզ օգնի։ Բայց հետաքրքիր է, ես կուզեմ Տեր Հիսուսի խոսքերից մի բան հիշեցնեմ։ Իհարկե շատ բաներ կա, Աստված խոսում է մարդկանց հետ, և մարդկանց համար զարմանալի է երևում, անհավատալու է երևում, որտեվ նման բան չեն տեսել, չեն հանդիպել աշխարում, և Աստծո ասածները զարմանք են իհարկե մարդկանց մեջ առաջացնում, որտեղ իրենց մտքից վեր բաների են հանդիպում։ Ունակ հետաքրքիր է, նմանատիպ մի խոսք, երբ որ Տերը խոսում էր աշակերտների հետ, հարց տենց առաջացավ, որ աշակերտները հարց տվեցին Տիրոջը, և ուղղակի այդ խոսքից կհիշեցնեմ Տեր Հիսուսի վկայությունը Մարկոս ավետարանի 10:27-ում Տերը այսպիսի մի խոսք ասեց, ասեց. Մարդկանց համար անկարելի է, այն ինչ որ մարդկանց համար անկարելի է, անհնար է, Աստծո համար անկարելի ոչինչ չկա, Աստծո համար անհնարին ոչինչ չկա։ Եվ սա իհարկե ցավալի է, որ ոչ բոլորն են կարողանում հասկանալ, ոչ բոլորն են կարողանում հավատալ, բայց սա մի իրական ճշմարտություն է, որ վերաբերվում է մեզ, որ մենք այսօր որոշել ենք հավատալ Տիրոջը, սա նաև մեզ է վերաբերվում, այո, մենք էլ ակամայից հանդիպում ենք ընենց իրավիճակների, որ պետք է հավատանք Աստծուն, պետք է վստահենք Աստծուն, բայց լինում է, որ հավատքի մեջ, եթե անկեղծ գտնվենք, հաճախակի դժվարություններ ենք ունենում հավատալու, Տիրոջը վստահելու հարցում։ Բայց մի դեպք ուզեմ ձեզ հիշեցնել նորից Մարկոս ավետարանից, 9-րդ գլխից, այս անգամ, ուրեմն 13-26 խոսքերում է գրված, դիվահարի բժշկություն, մի դիվահարի բժշկություն, իհարկե հատվածը երկար է, ուղղակի ինձ կհիշեցնեմ հատվածներ այս պատմությունից, խոսքը սրա մասին է, որ ասում է Մարկոսը պատմում է, որ Հիսուսը երբ որ եկավ աշակերտների մոտ, տեսավ, որ վեճ է առաջացել, վիճում են դպիրների հետ, և հարցրեց, ինչ էիք վիճում, ինչն է հարցը, որ վիճում եք։ Մի մարդ մոտիկացավ Հիսուսին և ասեց, իմ տղային բերեցի, որդուս բերեցի քո աշակերտների մոտ, որ բժշկեն, չկարողացավ, չկարողացան բժշկել, և դա դարձել էր վեճի պատճառ։ Եվ ներկայացրեց, իհարկե, թե ինչ հիվանդություն էր այդ երեխան, իր տղան, այսինքն երեխա չէր, արդեն մեծացած էր, և Հիսուսը հանդիմանեց նախ այդ
լսողներին, այդ ներկաներին, ասաց, ով անհավատ ազգ, միչև երբ պիտի ձեզ հետ լինեմ, միչև երբ պիտի ձեզ համբերեմ, ինձ մոտ բերեք նրան։ Նա հանդիմանեց անհավատության համար։ Հետո երբ որ ասում նրան բերեցին Հիսուսի մոտ, շուտով այն ոգին թափահարեց նրան, եւ նա գետինն ընկած թավալում էր փրփրելով։ Նրա հորը հարցրեց, քանի ժամանակ է, որ այդ բանը դրան եղավ։ Նա էլ ասաց՝ երեխայությունից է։ Եվ շատ անգամ էլ կրակի մեջ գցեց եւ ջրի մեջ, որ դրան կորցնե։ Սակայն, եթե մի բան կարող ես օգնել մեզ գթալով մեզ վրա։ Հիսուսն էլ նրան ասեց, «Այ, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին»։ Եվ շուտով տղայի հայրը աղակեց եւ արտասուքով ասեց, «Հավատում եմ, Տեր, իմ անհավատությանն օգնիր»։ Եվ երբ որ Հիսուսը տեսավ, թե ամբոխը դիզվում է, պիստ ոգում սաստեց եւ ասեց նրան, «Համր եւ խուլ ոգի, ես հրամայում եմ քեզ դրանից դուրս եկ եւ այլևս դրա մեջ չմտնես»։ Եվ նա աղակելով, սաստիկ թափահարելով նրան դուրս եկավ եւ նա մեռելի պես եղավ, միչեւ որ շատերն ասում էին, թե մեռավ։ Եվ Հիսուսը նրա ձեռքիցը բռնեց, վեր կացրեց նրան եւ նա կանգնեց եւ բժշկություն տեղի ունեցավ։ Հետաքրքիր մի պատմություն է այս հատվածում, մենք տեսնում ենք մարդ, որ մոտեցավ Հիսուսին։ Բայց այս հատվածի մեջ ես կուզեմ նորից շեշտադնեմ Տեր Հիսուսի վկայությանը, 22 խոսքում Տեր այսպիսի բան ասեց, «Ամեն բան հնարավոր է հավատացողին»։ Այ եթե կարանաս հավատաս, այ ինձ էս հարցը, Ժողովուրդ ջան, այ եթե մենք կարանանք հավատանք Աստծուն։ Նախ ես կուզեմ հիշեցնեմ, մենք շատ անգամ խոսել ենք, գիտենք, որ Աստված ունի կարողության բնութագրեր, եւ Աստծո կարողության բնութագրերից մեկն է հենց սա, ամենակարող։ Աստված ամենակարող է։ Նա անհնարինը դարձնում է հնարավոր իրավունքի եւ արդարության սահմաններում։ Նա ամենազոր է, ինչպես Տերն ասաց, «Աստծո համար անկարելի ոչինչ չկա»։ Եվ այս տեղում Տերը խոսեց իր աստվածային իշխանությամբ։ Օրինակ, երբ որ հարցրեց այս մարդը Հիսուսին, Հիսուսը չասեց, «Հլը տենանք, տեսնենք, կարող ենք, տենանք կստացվի»։ Հիսուսը վստահությամբ խոսեց, այլ եթե կարանաս հավատաս, ամեն ինչ հնարավոր է հավատացողի համար, ամեն բան կարող են։ Այո, ստեղից երևում է հենց Հիսուսի աստվածությունը, նրա ամենակարողությունը։ Բայց տեսեք, այս մարդը, որ մոտեցավ Հիսուսին, ինչ հարց տվեց։ «Այ, եթե կարող ես մի բան անես, մեզ խղճա, մեզ գթա»։ Դա քիչ է, չէ՞։ Այլ գուցե մենք այս մարդու ասացի վրա զարմանանք, կամ գուցե ասենք, բայց որ բերել էր, ոնց է, չէր հավատում։ Բայց հարց է սա, մենք մեկ-մեկ մեր մոտ էլ է տենց բան հարցեր առաջանում, ընկնում ենք մի հատ իրավիճակի մեջ, մեկ էլ ասում ենք, «Այ, եթե Տերը կամենար»։ Իհարկե չեմ ասում, պիտի տիրոջ կամեցողությունը հաշվի չառնենք, բայց հաճախակիս էս մարդու նման ենք, «Տեր, եթե կարաս մի ճար արա, Տեր, եթե կարաս մի հնար արա»։ Բայց հետաքրքիր է, ամեն բան հնարավոր է հավատացողի համար։ Եվ շատ զարմանալի է էս վկայությունը, տիրոջ էս խոսքը մեզ համար ինչ է բացահայտում, երբ որ Տերն ասեց, «Ամեն բան հնարավոր է հավատացողի համար»։ Այս խոսքը մի իրականություն է բացահայտում մեզ հավատացողներիս համար, որ Հիսուս Քրիստոսին հավատալը, նրան վստահելը մեզ համար իրավունք է, որ Աստված գործի մեր կյանքում իր ամենազոր կարողություններով։ Փառք Աստծուն, գիտեք, սա ինչ մեծ ողորմություն է, Ժողովուրդ ջան։ Քրիստոսին հավատալով Աստծո կարողությունները դառնում են մերը։ Այսինքն ոչ թե մենք դառնում ենք ամենակարող, ամենաիմաստուն, ամենագետ, այլ իրավունք ենք տալիս դրանով։ Մեր հավատքը իրավունք է ստեղծում, որ Աստված մեր կյանքում գործի իր զորավոր կարողություններով։ Սա ինչ մեծ շնորհք է, ողորմություն է արել Աստված մեզ։ Այ դրա համար է Տերն ասում, «Այ, եթե կարողանաս հավատալ, վստահել,
ամեն ինչ հնարավոր է հավատացողին։ Փառք Աստծո ժողովուրդ ջան, սա մեծ ողորմություն է, մեծ շնորհք է ժողովուրդ ջան, որ Աստված այս խոսքը, այս պատգամը ուղղել է մեզ։ Եվ հետաքրքիր է, օրինակ Պետրոս Առաքյալի խոսքից մի հատված կուզեմ հիշեցնեմ, առաջի Պետրոս 1:5-ում Պետրոս Առաքյալը միջև այդ գովում է, օրհնում է Աստծո, որ Աստված մեզ վերստին ծնունդ տվեց դեպի կենդանի հույսը, ասում է, այն անեղծ, անարատ, անթարամ ժառանգությունը, որ երկնքում պահված է մեզ համար, 5-րդ խոսքում ասում է, որ Աստծո զորությամբ պահպանվում եք միջև փրկություն, միջև այդ օրը, միջև պատրաստված փրկությունը։ Հետաքրքիր է, այդ խոսքը մի օր ինձ համար հայտնության պես, ոնց որ ասած, բացահայտ ավելի տեսա տիրոջ շնորհք այդ խոսքի մեջ։ Պետրոսը պատահական բաներ չի ասում, ասում է, Աստծո զորությամբ եք պահպանվում։ Պաստորեն Աստված պահպանում է, պաշտպանում է մեզ իր զորությամբ, մինչև որ հասնեն վերջնական փրկությանը։ Սրանից մեծ ապահովություն ու պաշտպանություն որտեղ կարող եք գտնել։ Մարդիկ հատուկ փողեր են ծախսում, ֆինանսներ են դնում, որ իրենց կյանքը ապահովագրեն, մարդիկ են վարձում, որ իրենց կյանքը պաշտպանեն, ոնց որ ասած ապահովեն վտանգներից, բայց եւ այնպես անվտանգ չեն, անապահով չեն, չարիքը որ եկավ, այդ մարդկանց չի կարող, այդ մարդիկ չեն կարող դեմ կենալ։ Բայց հետաքրքիր է, Աստված է վերցնում պատասխանատվությունը իր վրա իրեն հավատացողների համար։ Փառք Հիսուսին, եւ իհարկե Աստծո այս պաշտպանությունն ու պահպանությունը ամեն օրվա եւ ցանկացած իրավիճակների համար է որոշված, եթե մենք կարողանում ենք Աստծուն հավատալ։ Օրինակ, եթե մենք նայենք Սուրբ Գրքում կան խոստումներ, այո, Աստված խոստացել է, որ մեզ պիտի պահի, պաշտպանի, մեր կողքը, ոնց որ մեզ թևու թիկունք լինի, անգամ Հիսուսը հետաքրքիր մի խոսք ասեց Հովհաննես Ավետարանի 10-րդ գլխում, ասում է, ոչ ոք չի կարող ձեզ հափշտակել իմ ձեռքից։ Սա ի՞նչ եք մտածում, հենց ինձ հայտարարություն էր։ Ոչ, երբեք Տերը հենց այնպես չի խոսել։ Սա խոսեց մեզ համար, որ մենք հավատանք և տեսնենք, որ ինչ ապահով և պաշտպանված ձեռքերի մեջ ենք մենք։ Դրա համար Պողոս Առաքյալը Աստծուն ճանաչելով ասում է, ամեն ինչ կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, ամեն ինչ կարող եմ, որտեղ իմ զորությունը Տերն է, ինձ զորացնողը Տերն է։ Այս խոսքին հավասար է դառնում, ամեն ինչ հնարավոր է հավատացողին, որտեղ քո այդ հնարավորությունը արդեն Աստծուց է գալիս, Աստծուց է տրվում, և Աստված է դառնում քո զորությունը, փառք Աստծուն։ Եվ օրինակ, որոշ բաներ, որ հաճախակի մարդիկ կարող են դրանցից վախենալ, խուսափել, անհավատության մեջ ընկնել, նա ուզում եմ նշեմ, օրինակ, որ Աստված ասում է, Տիրոջ խոսքն ասում է, նրա զորությամբ պահպանվում ենք միջև պատրաստված փրկություն։ Օրինակ, Աստված պաշտպանում է, մեզ պահպանում է սատանայի ամեն տեսակ հարձակումներից։ Ամեն տեսակ հարցակում, ինչ որ սատանայի խելքով, մտքով կարող է անցնել, Աստված զորություն ունի մեզ պահելու։ Եփեսացի հենց 6-րդ գլխում է գրված. Հակառակ կացեք սատանայի ամեն հնարքներին։ Եվ այդ հատվածում խոսում է քրիստոնյայի ունեցած այն զորության մասին, որ երբ որ նա ունեցավ իր կյանքում, իր կյանքը ապահով է և պաշտպանված։ Կամ օրինակ հալածանքների և նեղությունների ժամանակ, այո, երկրներ կան ժողովուրդ ջան, որ Քրիստոսին հավատացողների համար մարդիկ հալածանքների և նեղությունների են հանդիպում, հենց Հիսուս Քրիստոսին հավատալու համար։ Թող Աստված օրհնի, որ ոնց որ ասած, տիրոջ զորությունը, տիրոջ այս խոսքը, որ պաշտպանում է անգամ այդ իրավիճակների մեջ, մարդիկ հավատան և Աստծո պաշտպանությունը նրան շուրջը, Աստծո ցանկը նրանց շուրջը լինի, լինեն պաշտպանված և չվախենան ոչ մի նեղության, ոչ մի հալածանքի։ Հակառակ ասում է, ուրախացեք և ցնծացեք, ձեր վարձքը մեծ է, երբ որ զուր տեղը կամ իմանունի համար դուք հալածվեք։ Կամ օրինակ ապրուստի կամ կարիքների հոգսերի ժամանակ, որ հաճախակի կարելի ասել
շատ մեծ վախի պատճառը դառնում մարդկանց մոտ ապրուստի հոգսը, կարիքը, դժվարությունը։ Հետաքրքիր է, որ Աստված շատ պատվերներ եւ խոստումներ ունի նաեւ այս հարցում, որ մեզ պիտի պահի մեզ խնամքանի։ Բայց գալիս է պահեր, այդ խոսքի իմացողները չեն կարողանում վստահեն, որ նեղությունը սկսում է զորանալ, կարիքը սկսում է մեծանալ, հոգսը սկսում է դժվարանալ, մարդիկ խառնվում են իրեն, շփոթվում են։ Ունակ Ղուկաս Ավետարանի 12-րդ գլխում 22 խոսքից Տերը խոսում էր իր աշակերտների հետ, որ հոգս մի անեք, ինչ պիտի ուտեք եւ ինչ պիտի խմեք, ինչ պիտի հագնեք, ձեր հայրը հոգս է անում։ Եվ այդ խոսքերի մեջ, այդ տիրոջ այդ խրատների մեջ մի հետաքրքիր խոսք կուզեմ ձեզի հիշեցնել, որ ես զարմացա, որ այդ խոսքի ոնց որ ասած մեծությունը հասկացա տարիներ առաջ։ Այդ ընթացքում Տերը սենց մի հատ խոսք է ասում, ասում ձեզանից ով կարող է հոգս անելով իր հասակի վրա մեկ կանգուն ավելացնել։ Ըստ Սուրբ գրքի չափանիշի, չափի մեկ կանգունը մոտ 46 սանտիմետր է։ Հարց է տալիս, ով կարող է հոգս դնի իր առջև, որպիսի իր հասակի վրա 46 սանտիմետր ավելացնի։ Արդյոք հնարավոր է մեզ համար դա։ Անհնարին մի բան է սա։ Բայց հետա քրի ես, արդ եթե այս ամենափոքր բանի համար անկարող ես, էլ ինչու ես մնացած բաների համար հոգս անում։ Հետա քրքիր է, չէ՞։ Այն ինչ որ մարդու համար անկարելի է, Աստծո համար փոքր բան է։ Քո հասակի վրա 46 սանտիմետր ավելացնելը քո համար անհնարին բան է, Աստծո համար փոքր բան է։ Նմանապես Աստծո համար փոքր բան է քո կյանքի համար հոգս անել, քո քեզ կերակրել, քո համար խնամ կանել։ Քո աչքին շատ մեծ է երևում, Աստծո համար շատ փոքր։ Դրա համար հարցեր կան, այո, շատ հարցեր կան, որ անհնարին է թվում մեր աչքին, ոնց կարա տենց լինի։ Աստված ասում է, մարդու համար է անհնար, Աստծո համար անհնարին ոչինչ չկա։ Եվ այստեղ մի պատմություն հիշեցի, իրական դեպք ուզեմ ձեզ հիշեցնեմ, ինչ որտեղ նաև դա զորություն է մեզ համար, մեր հետ կատարված բաներն էլ հիշում ենք, օրհնում ենք Աստծուն, որ իրականում շատ բաներ կարելի է պատմել, բայց մի բան կուզեմ պատմեմ, տարիներ առաջ գումար կորցրեցի, կարճ պատմեմ, ոնց տեղի, չգիտեմ ոնց ստացվեց, տնից երբ որ դուրս եկա, ժողովի, որ չուշանամ ժողովի գալուց, եկա ժողովի, հետո անցավ ինչ-որ մի ժամի չափ ահագին, ժամից ավել անցավ, ձեռս ես տարա գրպանս, տեսա ոչ մի գումար չկա, ոնց նայում եմ գրպաններս դատարկ, բայց ահագին գումար կար։ Կարելի ասել այդ տարին, այդ օրերին, ինչքան ապրուստ որ կար իմ ձեռքում, մեր տան ապրուստը, այդ գումարներ չհաշված ուրիշների փողեր կար, որ մոտ սերով պտիտայի իրանց բավականի մեծ գումարներ, թե դրամով, հայկական, թե դոլարներով, միանգամից Տեր Աստված, իսկ ոնց կլինի, ասես կորցրեցի ու միանգամից դուրս եկա ու աղոթք եմ անում, Տեր Աստված, խնդրում եմ, դու ես տենում է, թե այդ գումարները որտեղա, որտեղ կորցրեցի, դե միջև այդ մի քանի տեղեր էի մտել, ինչ-որ հարցով դեղատուն էի մտել, հետո ինչ-որ մի հատ խանութ, մի քանի տեղ էի մտել, դե արի ասում հիշի, որտեղ գցած կլնեմ, կամ եթե ասենք մի տեղ թողած լինեմ, գնամ արդյոք այդ մարդիկ կասեն, ճիշտը կասեն, թե չէ։ Ամեն դեպքում ասես Տեր, քեզ եմ հանձնում, խնդրում եմ ինձ առաջնորդի, գնամ ողորմություն արա պահին, որ այդ բաները չկորցնեմ, այդ մեծ գումարը իրականում լուրջ դժվարություններ կունենա, որտեվ պարտքի տակ կգնեմ, այն ուրիշներին պիտի վերադարձնեմ։ Ու միանգամից տուն գնացի, երբ որ մեր այդ մուտքի դուռը բացեցի, տեսա այդ աստիճաններին ասես թափված այդ փողերը, ու շատ զարմացա, որտեվ իմ դուրս գալուց երեք հոգի, որ մեր մուտքում էին ապրում, դուրսը կանգնած են, իսկ հետո նրանք տուն են մտել, մեկն էլ իմ պապան էր, երբ այդ փողերը սենց ձեռքը սենց փոշին թափտալով մտա տուն, ծնեցի ասին, այդ որտեղ էր, ասի աստիճաններին թափված էր, նրանք ասին, ոնց կլինի, պապաս ասես, նոր եմ ես տուն մտել, ոնց ա չեմ տեսել, բայց դրանից առաջ մի ժամից ավել ինչքան մարդ ա եկել ու բարձացել, ոչ մեկի աչքով չի ընկել, ասեմ փաստացի չի ընկել, ասում եմ փառք ես Տեր Աստված, իրականում սա հրաշք ա, ու հաստատ ընես մարդիկ կան, որ հետո իմացա եկել են, մտել են, դուս են եկել,
մեր մոտ որ գտնեն չեն էլ ասի որ գտել են ու գիտեք ոնց որ մարդկանց պատմեցի սենց ասեն այ հա դել ավ դու չասիր ոնց կնի տենց ասում հենց էս սա էլի մարդկանց համար անկարելի է անհնար է երևում ոնց կլնի բայց աստծո համար անհնարին ոչինչ չկա այդքան մարդ է մտել ոչ մեկի աչքով չի ընկել չգիտեմ աստված ոնց է ծածկե նրանց աչքերը կամ չեն նկատել Ամեն դեպքում եկա այդ օր եղբայրական ժողովը վկայեցի փառք տվինք տիրոջը որ իրոք Աստված անգամ այս կարգի հարցերում կարող է մեզ պաշտպանել, մեզ պահել ժողովուրդ ջան։ Եվ շատ-շատ հարցեր որ վկայությունների ժամ տանք երևի ժամերով մենք կպատմենք վկայություններ որ Աստված ինչքան ողորմած է եւ ինչ հարցերում է մեզ պաշտպանել, ինչ հարցերում է ձեռք մեկնել, ինչ անհնարին թվացող իրավիճակներից է հնարավորություններ տվել, երկել ցույց տվել, հաղթություններ տվել որի համար միայն կարելի ասել փառք ես Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք սրտանց քո պաշտպանության համար։ Կամ օրինակ մի բան է, որ վանավանդ վերջին ժամանակների համար մեզ ավելի զորացնող պիտի լինի, որ իրականում Աստված հենց այս վերջի օրերին զորացող այս չարիքների հաղթահարելու դեմ, պայքարելու դեմ մեզ պաշտպանելու է, ժողովուրդ ջան։ Որ նայեմ ես Այսօրվա երևույթներին կամ Սուրբ Գրքում նկարագրված այս հակամարտությանը, թե չար սատանայի կողմից ինչ կարգի, ոնց ասած, համակարգ պիտի զորանա, ինչ միջոցներ պիտի օգտագործվի մարդկանց դեմ, նրանց Աստված ուրախության տանելու, իրենց առջև խոնարհեցնելու, նրանք Հայտության 13-րդ գլխում, երբ որ այդ գազանին ներկայացնում, ասում են, երկրի վրա ապրողները, ժողովուրդները, ազգերը, լեզուներն ասեցին Ով կարող է սրա դեմ պատերազմել, ով կարող է սրան հակառակ կենալ։ Բայց հետաքրքիր է, 13-ի 10-ում ասում է, ահա այստեղ է սուրբերի համբերությունը և հավատքը։ Ինչի համար սուրբերը պիտի համբերեն, ինչին պիտի հավատան, որտեղ Աստված խոստացել է, որ մեզ պիտի պահի, կապ չունի չարիքը ինչքան կզորանա, Կապ չունի ճշտամին ինչքան զորավոր իրեն ցույց կտա։ Մեր զորությունը Աստծուց է, մեր զորությունը Աստված է, Տերն է։ Դրա համար թող մխիթարություն լինի, մեզ ուժ լինի, Տիրոջ խոսքը ասում է, ամեն բան հնարավոր է հավատացողին, ժողովուրդ ջան։ Ամեն բան, երբեք մի մտածեք, ո՞նց կլինի, անհնարին է, ինչպես կլինի, բա ո՞նց կանենք։ Թողեք Աստծուն, հավատացեք Աստծո խոստումներին։ Թող Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, դրա համար շատ հատվածներ կա, օրինակ Հայտնության 14-ի 12-ում նորից երբ որ Հովհաննեսը նկարագրում է վերջին ժամանակների այս իրադարձությունները, հարվածները, պատիժները, այս պայքարն է ներկայացնում, 12-ում ասում է, այստեղ է սուրբերի համբերությունը, Այստեղ են Աստծո պատվիրանքները եւ Հիսուսի հավատքը պահողները։ Այստեղ է մեր հաղթության գաղտնիքը։ Այստեղ է մեր հաջողությունը, երբ որ մենք համբերում ենք, Աստծո պատվիրանքները պահում ենք, Հիսուսի հավատքը պահում ենք։ Սա է մեր հաղթությունը։ Թող Աստված մեզ օրհնի, որ այս տարի, այս նոր տարվա մեջ մեր հավատքն էլ ավելի ավելանա։ Մենք կարողանանք հավատալ, ժողովուրդ ջան։ Հենց հավատքը գալիս է Աստծուն ճանաչելուց։ Իսկ Աստծուն մենք ճանաչում ենք հենց Սուրբ Գրքով, նրա գործերով, նրա բնութագրերով, նրա անուններով, նրա կարողություններով, նրա պատգամներով։ Փառք Հիսուսին, օրինա լինի Աստծոն, երբեք Աստված սուտ չի խոսել։ Երբեք չի եղել մի բան, որ Աստված ասի եւ չլինի։ Աստված խոստանա եւ իր խոստումը չկատարի։ Մանավանդ այն կարգի խոսքեր, որ վերաբերում են մեր ապահովությանը, մեր պաշտպանությանը, մեր ապագային։ Ուրեմն Աստված թող մեր հավատքն ավելացնի։ Հենց այս դեպքը, որ նայում եք, սովորական դեպք էր, այս մարդը, որ մոտեցավ Հիսուսին, սա փոքր հարց չէ, ժողովուրդ ջան, մի հատ այն կարգի հարց է, որ ոչ մի մարդկային միջամտությամբ այս մարդը չի հասել հաջողության։ Դիվահար, որ ոչ բժշկությունն է կարող օգնի, ոչ որևէ մեկը կարող է այս հարցում ես մարդուն ձեռք մեկնել, բայց ինչպես մոտեցավ, արդ եթե կարող ես, մի բան գտամ ես, մի բան արա, բայց Տերն ասեց, այ եթե կարողանաս հավատալ, ամեն բան կարող, հնարավոր է հավատացողին,
Ai yete karoganank michev verch mer havatk pahenk, uram yeraneli enk meng. Bats karogenk vortev Tey Hisus ne mer astvatsa havitsam, park iren. Yekek guhanank, ugaki park tank tiroche hents Tey Hisus-i ais mets khostumneri hamar. Շատ անգամ տիրոջ կողմից մեզ հասած պաշտպանության համար, խնամքի համար, որ խոստացել է եւ պիտի անի, հավատարիմ է խոստացողը, գրված է Սուրբ Գրքում, նա որ խոստացավ, պիտի հասցնի մեզ այն օրվան։ Պողոսի պես կարողանանք ասենք, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, ամեն բան հաղթելու եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Տերը ձեզ օրհնի եւ զորացեք, մխիթարվեք, չթուլանաք հավատքի մեջ։ Այս բաները վկայություն է, որ մենք պիտի վստահենք Հիսուսին և երբեք չկասկածենք, որ նա ճիշտ է խոսում, փառք Աստծո։